Դժվար էր, որովհետև տատիկիցս հետո միակ հնամակալս մնաց մայրս։ Իսկ մայրս վատառողջ էր և չէր կարող աշխատել։ Եվ մեր տան ապրոստի միակ միջոցը դարձել էր իմ երգերը։ Իսկ ես ընդամենը 8 տարեկան էի, և այդ տարիքում միակ բանը, որ կարող էի անել, երգերն էր, որով էլ գոյատևում էինք ես և մայրս։ Անգամ գրավում էի դեղատան աշխատողների սրտերը, ովքեր էլ երբեմն անվճար տալիս էին մորս դեղերը։ Հիշում եմ իմ հաղթած առաջին մանկական երաժշտական մրցույթը, որից ստացած դրամական պարգևով էլ գնեցինք մեր տան փայտի վարարանը։ Այդ տարիներին կային մարդիկ, ովքեր ինձ շատ են օգնել, և այսօր նրանցից ոչ մեկին ես չեմ մոռացել։ Օրինակ, սա Մարիամն է, կողքիս հարևանը, ով աշխատում էր հացի փռում որպես հացթող։ Լավ չէին ապրում, բայց օրվա վերջում իրեն բաժին հասած 2 հացից մեկը բերում էր մեզ։ Եվ ես չեմ մոռացել, թե նա ինչքան շատ էր երազում ունենալ իր սեփական հացի փորը։ Իդեպ Մարիամ այսօր այս դահլիճում է, և նա չգիտի, որ այնտեղ, որտեղ նա հիմա աշխատում է, արդեն իրենն է։ Իր տեղը ազատ եմ թողել, մայրս։ Ես այսօր չեմ երգելու մոր մասին երգ, բայց ասում եմ երգել մի երգ, որը մայրս շատ էր սիրում։ Երազում էի սովորել Երևանում, երգի պետական թատրոնում, բայց դե ես լավ գիտեի, որ դա ինձ համար հեշտ չի լինելու։ Ես ինքս պետք է աշխատեի, համ ուսմանս վարձը, համ էլ ճանապարհածախսս։ Եվ իմ երազանքին հասնելու համար պատրաստ էի անգամ ամենադժվար աշխատանքին։ Գնում էի դաշտերում բերքահավաքների, աշխատում էի օր ու գիշեր, որ գումար հավաքեմ։ Ու այդպես ընդունվեցի երգի պետական թատրոն, ինքս վճարելով իմ 1 տարվա վարձը։ Առաջին տարին շատ դժվարությամբ էի գնում ու գալիս, բայց հետո ես ու մայրս տեղափոխվեցինք Երևան։ Երևան տեղափոխվելու պատճառը ցավոք մորս հիվանդությունն էր։ Նրան շտապ տեղափոխեցին Երևան բուժման։ Եվ ստացվեց այնպես, որ մենք պետք է ամիսներով մնայինք Երևանում։ Ու քանի որ ապրելու տեղ չունեինք, մնում էինք հիվանդանոցում։ Չնայած նրան, որ գիշերում էի հիվանդանոցի միջանցքի 4 աթոռներին, բայց մեկը չէի տխրում, որովհետև երգի պետական թատրոնը ինձ այնքան մոտ էր, որ այնտեղ հասնում էի ոտքով։ Իմ ընտանիքը դարձել եք դուք։ Եվ այն դժվարությունների միջով, որ ես անցել ու դիմացել եմ, հաջողության հասնելու երազանքով, թող որ այսօր լինի այդ հաջողության սկիզբը։
գիտեք, որ մենք իրար հետ երգ ունենք, չէ՞։ Ինչպես այսօր քեզանից հեռու լինեմ անզոր, որ ամեն օրից քեզ սիրեմ նորից, նորից